Ողջույն սիրելի 5-րդ դասարանի աշակերտներ։ Այսօր մեր դասի թեման լինելու է բաժանարարներ եւ բազմապատիկներ։ Բազմապատիկ։ Գրենք այնպիսի թվեր, որոնք առանց մնացորդի բաժանվում են 13-ի։ Որ թվերն են բաժանվում 13-ի։ 26-ը բաժանվում է 13-ի։ 39-ը բաժանվում է 13-ի, ստացվում է 3։ 52-ը բաժանվում է 13-ի, ստացվում է 4։ 65-ը բաժանվում է 13-ի, ստացվում է 5։ Արդյոք սրանք բոլոր բազմապատիկներն են։ Իհարկե ոչ։ Բազմապատիկների քանակը անվերջ է։ Որպեսզի մենք կոնկրետ ստանանք 13-ի բոլոր բազմապատիկները, 16-ը կարող ենք բազմապատկել բոլոր բնական թվերով։ Այսպիսով 26-ը, 39-ը, 52-ը, 65-ը 13-ի բազմապատիկներն են, բայց ոչ լրիվ։ Շարունակենք։ Թվի բազմապատիկները ստացվում են տրված թիվը որևէ բնական թվով բազմապատկելիս, ինչպես ասացինք վերևում։ Նրանք անվերջ են, ավելացնեմ։ 15 թիվը առանց մնացորդի բաժանվում է հետևյալ թվերի վրա. 1, 3, 5, 15. Ուստի այդ թվերը 15-ի բաժանարարներն են։ Անվերջ են բաժանարարները, ոչ, կոնկրետ 15-ի համար այս թվերը բոլոր բաժանարարներն են։ Այս թվերից բացի 15-ը ուրիշ բաժանարարներ չունի։ Գրենք 36 թվի բոլոր բաժանարարները։ 1-ը, իդեպ 1-ը բոլոր թվերի համար բաժանարար է հանդիսանում։ 2-ը, 3-ը, 4-ը, 6-ը, 9-ը, 12-ը, 18-ը և 36-ը։ Սրանք բոլորը 36 թվի բաժանարարներն են։ Կրկնում եմ, բաժանարարները սահմանափակ են, վերջավոր թվով են։ Վարժություն համար 410։ Քանի զույգ բաժանարար ունի 742533 թիվը։ Նախորդ ասեմ, որ եթե թիվը չի բաժանվում այստեղ որևէ զույգ թվի վրա, ինքը զույգ բաժանարար ունենալ չի կարող, այսինքն երկուսի վրա եթե չի բաժանվում, ուրեմն ինքը զույգ բաժանարար ունենալ չի կարող։ Այս թիվը բաժանվում է 3-ի, 11-ի, 33-ի, 22501-ի և իր վրա 742533-ի վրա։ Չենք հարցը, քանի զույգ բաժանարար ունի 742533 թիվը։ Պատասխան չունի։ Ինչու չունի, որովհետև այն չի բաժանվում երկուսի վրա։ Շարունակենք։ Եթե 1563 թվի բոլոր բաժանարարները դասավորենք նվազման կարգով, որ բաժանարարը կլինի առաջինը, իսկ որը կլինի վերջինը։ Նախ ասեմ, որ կարող ենք միանգամից առանց գրելու նրա բաժանարարները, միանգամից ասենք, որ ամենամեծ բաժանարար, այսինքն առաջինը կլներ 1563-ը և ամենափոքր բաժանարարը կլներ 1-ը։ Այսինքն այս թվի բաժանարարներից են 1563-ը, 521-ը, 3-ը։ Ես այլ բաժանարարներ չեմ գտել, եթե դուք գտնում եք, գրեք մեկնաբանություններում, այսինքն առաջինը կլինի 1563-ը, վերջինը կլինի 1-ը։ Այսքանը, սիրելի աշակերտներ, կհանդիպենք։